Թարգմանա։ Թեզի բան չեմ ուներ, բայց քան անգամ որ կարող եմ բիտ փորձեմ լման հայերենով անել։ Ինչի որ ադեններ բարերգան որ միտքս չի կան։ Եվ չեմ ուզեր որ իմ դգար հայերենս բատկամը հաստ է եւ բատկամը դգարանա։ Անորամար ադեն Գարելի ավելի ես պետք է աշխատիմ բարերը գտնալ եւ ծեր արչեւ կալ հայերենով խոսիլ։ Donc c'est une joie d'être devant vous. Ուրախություն մնա ծեր արչեւ լալ։ Je suis heureux de voir que malgré une tempête, Ուրախ եմ որ նույնիսկ եթե փոթորիկ գա դուրսը, vous êtes présents. ներկա եք։ Dans les nouvelles, il disait il y a 2-3 jours que Դուրերուն մեջ կսվեր 2-3 օր առաջ։ on a déjà reçu l'équivalent d'un hiver au complet Որ en neige. արդեն բոլոր նորմալ ծմերվա մցույնը արդեն ստացեր ենք մինչև հիմա։ Mais je suis heureux de voir que malgré tout, c'est pas la neige qui va nous arrêter. Բայց ուրախ եմ գիտնալով որ ծույնը չէ որ մեզի պիտի գեցնե։ Et donc je veux rentrer dans le vif du sujet. Ուղագի նույնին մեջ կուզեմ մտնալ, Et si on peut mettre le PowerPoint. եթե գրնանք PowerPoint-ը տնել։ Merci Sam. Շնորհակալ ենք Սամ։ Aujourd'hui, le sujet qui me tient à cœur, Նույնը որ այսօր սրտիս վրանձանր է, c'est un sujet qu'on a abordé dans le groupe de jeunes il y a à peu près 2 semaines. նույն մնե որ երդասարտած խումբին մեջ 2 շաբաթ առաջ խոսեցանք։ C'est un sujet qui a plu aux jeunes. Երդասարտները սիրեցին, C'est un sujet qui moi m'a touché. նույն մնե որ ինձի թվչավ Et c'est un sujet que je suis sûr qui va vous toucher. եւ համոզված եմ որ ցեզի համար օրհնություն մի դլա։ On va regarder le verset sur lequel se base ce thème, Համարը կուզենք տեսնել որ նրան նույնը պատկամս արցանակված է։ qui se trouve dans 2 Corinthiens 5, Երկրորդ Կորինթացի 5-րդ գլուխին մեջն է, dans les derniers versets du paragraphe. վերջին համարներուն մեջը։ Et c'est l'apôtre Paul qui parle à l'église de Corinthe, Պողոս Արաքյալն է որ Կորինթացիս եկեղեցին գխոսի, l'église qui fait face à des tentations, de l'idolâtrie, եկեղեցին որ դարբեր դժվարություններուն արժևը գեցած է, mais qui eux aussi connaissent la victoire. բայց նաև իրենք ար հաղթությունը գիտեն գոր։ Et il dit, tout cela est l'œuvre de Dieu Այս ամեն Աստծո կորձն է, qui nous a réconciliés avec lui որ մեզի հաշտեցուց իրեն հետը par Christ et qui nous a confié le ministère de la réconciliation. Քրիստոսով եւ մեզի հանցնեց ուրեմն արաքելությունը հաշտությամբ։ En effet, Dieu était en Christ, Այո Աստված Քրիստոսի մեջ ըլլալով réconciliant les hommes avec lui-même, հաշտեցնելով մարդիկները մարդոց իրեն հետը sans tenir compte de leurs fautes, առանց իրենց մեղքերուն նկատի առնելով et il a fait de nous les dépositaires du message de la եւ réconciliation. մեզի հանցնեց հաշտությամբ պատկամը։ Nous faisons donc fonction d'ambassadeurs Ուրեմն մեր ճշտոնը այն է որ մենք տեսփաններ ենք au nom de Christ. Քրիստոսի անունով։ Comme si Dieu adressait par nous cette invitation aux hommes, Գարձեք թե Աստված մարդոց այս գոչումը հանցնած է մեր միջոցով et qu'il dit au nom de Christ, եւ գսե Քրիստոսի անունով nous vous supplions, ցեզի գաղաչենք soyez réconciliés avec Dieu. հաշտ եղեք Աստծո հետ Soyez réconciliés avec Dieu. հաշտ եղեք Աստծո հետ C'est intéressant parce que quand on pense à comment on peut aborder le sujet de la foi avec des gens, հետաքրքրական է կանոր մտածենք թե ինչպես հավատքի նույնը անցերու հետ կրնանք բաժնեկցիլ on peut parler de différentes façons կրնանք տարբեր ծևով մոդեցումներ ունենալ et apporter des différents angles. եւ տարբեր անգյուններ կրնանք տեսնել Alors on peut dire, il faut que tu te repentes, եւ կրնանք սելանցրով պետք է ապաշխարես il faut que tu viennes devant Dieu, պետք է Աստծո առջև կաս il faut que tu te convertisses au Seigneur. պետք է ապաշխարես դերոջ դառնաս Mais c'est pas souvent qu'on emploie ce terme, բայց շատ ադեն չէ որ այս խոսակցությունը կգործազենք sois réconcilié avec Dieu. չեն կսեր շատ ադեն հաշտվիր Աստծո հետ Et on peut passer au premier point. առաջին գեդը Nous faisons donc en fonction d'ambassadeurs. ուրեմն մեր ճշտոնը այն է որ մենք տեսփաններ ենք Quand vous pensez à un ambassadeur, vous pensez à quoi? Երբ տեսփանիմը մասին մտածեք
ինչ ծեր միտքը գուկա։ Moi, quand j'ai pensé à un ambassadeur, Երբ ես տեսփանիմ միտքս գուկա, il m'est venu un bâtiment comme celui-ci, ասանք շենք մը աչքևս où եկավ, dedans il y a une personne որ մեջ անց մը գա, qui représente son pays. որ կներկայացնե իրեն երգիրը։ Si on regarde une définition, Եթե նա ինքն է բացատրությունը այդ բառին, un ambassadeur est un représentant d'un État auprès d'un autre. տեսփան մը ներկայացուցիչն է բեդությունի մը ուրիշ բեդությունի մը մեջ։ Et là, il y a quelque chose de juste intéressant. Եվ հոս հետաքրքրական բան մը գա։ Un représentant d'un État Ներկայացուցիչ մը բեդությունի մը auprès d'un autre. ուրիշ բեդությունի մը։ Un État divin Աստվածային բեդություն մը à un État terrestre. եւ երկնային բեդություն մը։ C'est le rang le plus haut au sein de la hiérarchie diplomatique. Եվ դիպլոմատիկ աշխարհի մեջը տեսփան ամենաբարձր գարտն է որ ունի։ On l'emploie aussi pour qualifier toute personne chargée d'un message ou d'une mission quelconque. Եվ նաեւ այս բառը գործածենք ամեն մեկ անձիմը, որ շատ բացարիք պատկամ ունի փոխանցելու։ Le Seigneur dans sa parole dit que nous sommes des ambassadeurs. Դեր իրեն խոսքին մեջ գսե որ դուք տեսփաններ եք։ Et quand on comprend dans cette définition Եվ երբ կհասկանանք այս խոսքին que le մեջը, fait d'être un ambassadeur, որ տեսփան ըլլալու մեջը c'est un privilège, կերաշնորհություն մնե, c'est un honneur. բադիվ մնե, Alors à ce moment, notre rôle en tant que chrétien, ուրեմն մեր թերը իբրև քրիստոնյա, en tant qu'Église, իբրև եկեղեցի, il prend une autre dimension. ուրիշ բացատրություն մը գարնե։ Qu'est-ce que c'est être ambassadeur? Ինչ կնշանակե տեսփան ըլլալ։ Quel est le rôle de l'ambassadeur? Ինչ է կորձը թերը տեսփանի մը։ Être lui-même. Իրեն անցը ըլլալը։ Pas dans sa nature humaine, Ոչ թե իրեն մարդկային բնության մեջը, mais dans la nouvelle nature dans laquelle il est բայց rentré. այդ նոր բնության մեջ, որուն մեջը մտած է։ Parler du Seigneur. Դերոջը մասին խոսիլ։ Chercher à être un objet de paix. Աշխատիլ խաղաղության կորձիկ մնալու համար։ Prier. Աղոթել, Servir. զարայել։ C'est pas des choses compliquées que le Seigneur nous demande de faire. Շատ դժվար բաներ չէ որ դերը մեզ մեկը սпасե C'est որ pas parce մենք։ que aujourd'hui tu vas t'appeler un ambassadeur Ասել չէ որ քանի որ այսօր տեսփան գոչվիս, que demain tu dois avoir des rendez-vous et des rendez-vous որ սելեթե որ վաղուտուն դարբեր ռանդևուներ պիտի et ունենաս des երևի objectifs à atteindre. եւ նպատակներ որ պիտի ունենաս որ անց պետք է հասնես։ En tant qu'ambassadeur, on est juste appelé à avoir un impact là où on est. Իբրև տեսփան մենք կանչված ենք բարձաբես աստեցություն ունենանք որ որենքն է։ Si on va au deuxième point, Եթե երկրորդ գեդինրան երթանք, juste un instant, մեկ գեդմը pourquoi la raison pour laquelle on doit être ambassadeur բաժարը որուն համար տեսփան պետք է լանք։ et pourquoi c'est important aux yeux de Dieu d'être Ինչու ambassadeur? համար Աստծո աչքերուն մեջը կարևոր է որ մենք տեսփանը լանք։ C'est que le péché interférait avec notre relation avec Dieu. Անը որ մեղքը կորձ ունեցավ եւ ինք հանկարում բերավ մեր անձնական հարաբերության մեջ Աստծո հետ։ Mais Jésus l'a restauré. Բայց Հիսուս շտկեց։ Amen. Ամեն։ Maintenant, il veut que nous aidions d'autres personnes à vivre cela aussi. Հիմա գուզե որ մենք օգնենք ուրիշ անձեր ասի ապրելու համար։ Voilà pourquoi c'est important d'être Ահա ambassadeur. ինչ համար կարևոր է տեսփանը լալը։ Je te pose la question ce matin. Հարցում հարցնենք այս առավոտ։ On va rentrer un jour Օրը պիտի մտնանք dans la gloire du Seigneur. Աստծո парքին մեջը։ Amen. Ամեն։ Alléluia. Havatkov. Et je vous pose cette question. Աս հարցում արջևնից բերենք, Si tu es dans la gloire du Seigneur, եթե դերոջը парքին մեջն ես, mais que dans cette gloire, բայց այս парքին մեջը il manque un membre de ta famille. ընտանիքիդ անդամներեն մեկը կբացի որ։ Dans cette gloire, il manque un ami proche. Այս երկինք բարավոր մեջը շատ հարազատ բարեկամ մոնիս որ հոն չէ։ Il manque une personne que tu savais que c'était dans tes mains. Մեկը գիտես որ քու մոդը դեր։ C'était à ta disposition, Մեկ մներ որ քու հետը que le հաղորդակցություն ունի։ Seigneur avait mis devant toi. Մեկ մներ որ գարելի Աստված քու արջևը դրած էր։ As-tu joué ton rôle d'ambassadeur? Արջոկտուն այդ անցինկովը իբրև տեսփանի թերը գդարեցի։ J'ai même envie de vous dire que jouer ce rôle d'ambassadeur, Եվ գուզեմ ցեցել խաղալ այս տեսփանի թերը c'est juste simplement rendre la monnaie de sa pièce au Seigneur. կնշանակե բարձաբես դերոջը յետ դալ ինչ որ դերը մեզի դված է։ C'est juste l'honorer. Բարձաբես իրեն բադիվ դալ է։ Si on va au deuxième point, Դե երկրորդ գեդի երթանք։
Soyez réconciliés avec Dieu. Հաշտ եղեք Աստծո հետ։ Le message que l'ambassadeur il doit porter, Տեսփան բատկամը որ տեսփանը պիտի հաղորդե, si on va à la prochaine définition, եւ եթե հաջորդ բացատրության երթանք, réconcilier, ça veut dire restaurer l'amitié et l'harmonie. ուրեմն վերահաշտ լալ կնշանակե որ իդ հաստատել բարեկամությունը եւ համերաշխությունը։ Ici, vous allez remarquer, en arménien, je ne sais pas exactement comment on dit, mais en français, on dit Ֆրանսերենով հետեւյալը գսենք, réconcilier. իդ վերահաշտ լալ։ En français, il y a aussi le mot concilier. Ֆրանսերենով կա բառը բարձավես հաշտ լալ։ Là où on se met d'accord sur des choses. Ուր որ համացայն գլանք բանիմը վրա։ Réconcilier, Վերահաշտ լալ, ça veut dire retrouver cet accord. ասել է թե իդ գտնալ այդ համերաշխությունը որ գործված է։ En Adam et Ève, on était conciliés avec le Մենք Seigneur. Ադամ եւ Եվայի ադենը հաշտ էինք Աստծո հետ։ Bien sûr, il s'est passé ce qu'il s'est passé, nous Բայց savons. անշուշտ բադահեցավ ինչ որ բադահեցավ, Et le Seigneur cherche à restaurer, եւ դերը կուզե որ իդ շտգել։ même si nous ne sommes pas dignes, Նույնիսկ եթե մենք արժեքավոր չենք, à retrouver cette harmonie. իդ կրնանք գտնալ աս համերաշխությունը։ D'où l'importance de jouer ce rôle d'ambassadeur. Անորոմար կարևոր է որ մենք մեր թերը, մեր դեղը իբրև տեսփան խաղանք եւ բահենք։ Heureux l'homme qui procure la paix, car ils seront appelés fils de Dieu. Երանի այդ անցին որ խաղաղությամբ կորձիկ է ինք պիտի գոչվի Աստծո որդի։ On revient au rôle de l'ambassadeur. Իդ գուքանք տեսփանի թերին։ Des fois, on entend du monde qui dit, mais j'arrive pas à parler comme toi. Շատադեն անցեր գսեն, «Օ, քեզի պես չեմ գնար գոր խոսիլ»։ J'aime pas m'approcher des gens. Դժվարություն ունի մարդոց մոդենալ, Mais c'est pas écrit comme ça dans la Bible. բայց Սուրբ Գրքին մեջ անան գրված չէ։ Ariev Luis. Sois lumière et sel։ Est-ce que vous avez déjà mis du sel sur votre langue? Դուք աղթրեր եք ձեր լեզուին վրան։ Est-ce que vous vous rappelez de la dernière fois que vous l'avez fait? Հիշեք վերջին անգամ որ ուրեք է։ Ça fait une petite réaction. Ասանք դարօրինակ սկացում կունենաս եթե նեսն է։ C'est cette réaction qu'on cherche en tant que chrétien à Եվ produire, իբրև հավատացյալ այս արդյունքն է որ կփնտրենք ունենալ մարդոց qui մեջը, sort de l'ordinaire. որ բնականեն դուրս կհանե մարդոց։ Si on va au troisième point. Եթե երրորդ գեդը երթանք, Just, yeah. Pierre, dans Pierre, on lit, dans votre cœur reconnaissez le Seigneur. Պետրոս Կիրկին մեջ հետևյալը կգարտանք, ձեր սրդին մեջ ճանցեք դերը։ C'est-à-dire Christ comme saint. Ասել է թե Քրիստոս իբրև Սուրբ, Si on vous demande de justifier votre espérance, եթե ցեզ մե հարցնեն, որ դուք բացադրեք ձեր հույսին մասին, soyez toujours prêts à la défendre. միշտ պատրաստ եղեք պաշտպանելու ադի։ Soyez toujours prêts à la défendre. Միշտ պատրաստ եղեք պաշտպանելու ձեր հավատքը։ Et voilà, on rentre dans un autre aspect des fonctions de Եվ l'ambassadeur. հիմա ուրիշ մասի մեջ ջուրի մեջ կմտանք տեսփանի մկորձեն։ Des fonctions dans lesquelles l'Église doit rentrer. Այդ կորձը որ ուն մեջ եկեղեցին պիտի մտնա։ Si on regarde la prochaine diapo, Եթե նայենք հաջորդ պատկերը, la prochaine. հաջորդը, J'ai mis cette image այս պատկերը դրի, et je vais raconter une histoire. եւ զեն բարձ պատմություն մցեզի պատմել, Et puis après, je ferai le lien avec les points. եւ հետո պիտի բահեմ գաբը պիտի նեմ ասոր հետը։ Il y a quelques semaines de cela, Մի քանի շաբաթ այսկե առաջ mon père a acheté une nouvelle voiture Բավասոտոմը կնեց, et on est allé donc dans un concessionnaire ուրեմն գարաժ մկացինք et la personne qui nous a accueillis, եւ անց որ մեզի ընդունեց, juste une question, est-ce qu'il y a des Italiens ici? իտալացի գա մեր մեջը։ Ne soyez pas fâchés contre moi, moi-même j'ai du sang un peu italien. Ինձ մի ներվիկ իմ մեջը սարքիչը իտալական արյուն գա։ Le vendeur c'était un Italien, Դախողը իտալացի մներ, typique. տիպիկ իտալացի։ Le cliché italien du vendeur qui parle Աջիշտ այդ իտալացական պատկերը որ ունի զախողը որ գխոսի։ avec les mains, Ձերքերով il bouge la tête, գլուխը գշարժի, il parle, եւ գխոսի, t'inquiète pas. եւ մի մտակվիր, Et donc, la voiture plaisait à mon père, ուրեմն օտոն գահավնեին կոր, on va la prendre. բիդարնենք,
il y a tout la paperasse qui est en train de se Ամեն faire. թուղթերը գա որ պետք է լան Et puis à un moment donné, le vendeur, եւ գադյամը գա որ ծախողը il demande quel est votre métier, quel est votre կսե job ինչ եք ու կորձդ à mon père. հորս Il dit, je suis pasteur. կսե ես հովիվ եմ Et là, évidemment, la question, c'est quoi la différence entre pasteur et prêtre? անշուշտ հարցումը ու կամինչապես ինչ է դարբերությունը դեր այրումը եւ բադվելիի մեջ Et donc, on rentre dans des conversations. եւ խոսակցություններով մեջ Lui, կմտան c'est un Italien, évidemment. Il est catholique, chrétien catholique. ինք կաթոլիկ իդալացի մնե Et donc, il croit en Dieu. կհավատա Աստծո Et puis, on avance dans la conversation. եւ խոսակցության մեջ կմտան Et puis, à un moment donné, il dit, եւ դեմը գուքա որ գսկսի սել vous savez, գիտեք ce qui est incroyable avec Dieu, ինչ որ հիանալի Աստծո հետ c'est que tu vis une vie bien. լավ կյանք մգաբրես Tu fais pas trop d'erreurs dans ta շատ vie. սխալներ չես ուներ կյանքիդ մեջը Et le Seigneur, եւ դերը gratuitement, ծրի ծևով il te donne la vie éternelle. քեզի հավիդենական կյանքը գուտա Là, j'ai aimé le côté business du gars. Սիրեցի բիզնես գոմը մարդուն Gratuitement, ծրի ծևով tu pourras avoir la vie Դու éternelle. ունենաս հավիդենական կյանքը Comme s'il était en train de dire, gratuitement, je vais faire le changement d'huile de ta Գարձես voiture. թե գսե որ ծրի ծևով պիտի oil change անեմ կոթոիդ մեջը յուղ փոխեմ օտոիդ Et nous, on est là Մենք հոնենք et on dit non. իրենսին ոչ C'est pas ce que la Bible dit. Սուրբիր կադի չսեր Ce n'est pas en vivant simplement une vie normale. Սել չէ որ լավ կյանք մաբրելով Ce n'est pas juste en ne faisant que peu d'erreurs միան քիչ մը սխալներ անելով que tu vas avoir la vie որտուն éternelle. հավիդենական կյանքը պիտի C'est ունենաս pas ce que la Bible dit. Սուրբիր կադի չսեր Et puis on lui demande, mais est-ce que tu as une Bible? Եվ դա իրեն հարցում գարցենք դու սուրբիր կունիս Et il dit non. ոչ կսե Et c'est là où j'en viens à mon troisième point. Եվ հոն է որ գուքամ իմ երրորդ գեդիս Soyez prêts à défendre la parole du Seigneur Գանչված ենք պաշտպանելու Աստծո խոսքը par la connaissance biblique. Եվ անորամար պետք ունենք սուրբիրքի գիտություն ունենանք Mon frère Gilal, il n'y a pas très longtemps, dans la semaine de prière que nous avons eue, Եղբայրս Ժիրայրը մի քանի շաբաթ առաջ աղոթքի շաբաթվա ընթացքին nous a rappelé que մեզի հետևյալը հիշեցուց il y a savoir des choses à propos de Dieu բաներ գիտնալ Աստծո մասին et connaître Dieu. եւ Աստված ճանչնալ Quand on faisait cette étude biblique avec les jeunes, Երբ երդասարտերուն այս մույթին մասին կխոսեինք je leur ai demandé, est-ce qu'il y a quelqu'un dans le monde qui vous intéresse? իրենցի մեկը գա որ աշխարհին մեջ ցեզի գեհդակրկրե Alors avec Jack, on a dit Cristiano Ronaldo, եւ Ջակին հետ ասենք Ռոնալդո le joueur de soccer. սակր խաղցող դան Donc on s'est dit, tu peux connaître tellement de choses. Եվ ասենք շատ բաներ կրնաս գիտնալ իրեն մասին Combien il pèse, combien il mesure, իրեն գշիրքը իրեն հասակը combien de buts il a marqué dans sa vie, քանի գոլ ծրեր է կյանքին մեջը quelle voiture il conduit. ինչ օտո կքշե Mais est-ce que tu connais Ronaldo? բայց իրեն գնանշնաս Personnellement. անձնական ծևով Non. Le problème, c'est ce qui se passe aussi avec les chrétiens. Եվ շատ ադեն քրիստոնյաներ այդ վիճակի մեջ են On sait la vie de Dieu, Աստծո մասին շատ բաներ գիտենք son Fils, իրեն որդին մասին le Saint-Esprit, Սուրբ ոգին մասին les apôtres. արաքյալներուն մասին Mais est-ce qu'on connaît notre Dieu? բայց արդյոք մեր Աստվածը գտանչնանք C'est ça qui fait une différence quand on rentre dans la connaissance biblique. Այս է դա որ դարբերությունը դարբերությունը կբերե երբ Սուրբիրքը խոսքին գիտության մեջ C'est կմտնանք comment on commence à faire connaissance avec Այն է son Dieu. որ կսկսենք ջանչնալ մեր երնավոր հայրը Pour moi, ça serait difficile de défendre quelqu'un comme Ronaldo Ինձ դժվար պիտի լար պաշտպանել Ռոնալդոին պես մեկը pour sa vie, իրեն կյանքին համար alors que je ne le connais même pas. Քանի որ իրեն չեմ ջանչնար C'est pour ça que si on se retrouve un jour devant une situation, Բայց երբ օրմը բարակայմը մեջ կգտնվիս en tant qu'ambassadeur, իբրև տեսփան en tant qu'église, իբրև եկեղեցի et qu'on n'arrive pas à défendre notre Dieu, Եթե չենք կրնար մեր հավատքը պաշտպանել on a un problème, mes frères. et sœurs. անադեն դժվարություն ունենք եղբայր քույրիկներ En rentrant dans cette connaissance de notre Dieu, մտնալով Աստծո գիտության մեջը en rentrant dans cette connaissance biblique de sa parole, մտնալով Աստծո խոսքին գիտության մեջը c'est là qu'on rentre dans le service. հոն է որ կմտնան ծառայության մեջը À quel point il est important որ չափ անհրաժեշտ կդառնա de connaître son Seigneur. ջանչնալ իրեն դերը Vous savez, moi je crois կհավատամ profondément որոնք ծևով
qu'aujourd'hui, c'est ça qui peut faire une différence որ այս է որը դարբերություն մը կրնա անել այսօր։ dans nos églises. Մեր կյանքերուն մեջ է, մեր եկեղեցիներուն մեջ է։ C'est là l'essentiel. Հոս է անհրաժեշտը, C'est là le plus important. հոս է ամենակարևորը։ Et si un jour notre église oublie sa mission, Եթե օրը մեր եկեղեցին իրեն նպատակը գործընծնե, alors on ne peut plus s'appeler une église. այնադեն եկեղեցի չեն կրնար գոչվի։ Alors là, on s'appelle un centre communautaire. Այնադեն բարձաբես մշակույթի գետրոն On կրնանք։ est un centre social, Կրնանք social գետրոն մը գոչվիլ, animé par des activités. որ դարբեր ծրագիրներով գվարենք հետևի։ Et puis c'est bien, Եվ լավ է, on passe du bon temps, լավ ժամանակ կանցնենք, on a des amis. բարեկամներ կունենանք, Mais quelle est la différence, comme on a dit, le sel? բայց ինչ է դարբերությունը, ինչպես ասենք, աղը լեզուիդ վրան է։ Quelle différence allons-nous faire dans le monde dans lequel on Ինչ est? պիտի բերենք, ինչ դարբերություն պիտի բերենք Mon աշխարհին մեջ։ frère, ma soeur, c'est important d'aujourd'hui prendre conscience de cela. Եղբայր քույրս կարևոր է այսօր որ մենք գիտագից Je դառնանք։ ne sais pas si vous regardez les nouvelles, Չեմ գիտեր եթե լուրերը կմտիկ գնեք, mais moi j'ai cette conviction բայց ես հատ համոզումի մեջ եմ։ qu'aujourd'hui le droit que nous avons de pouvoir pratiquer de notre religion, Այսօր ազատություն ունենք, որ մեր գրոնքը կգրնանք ապրիլ եւ վայելել։ dans les prochains mois ou années qui sont devant nous, Հաջորդ դարիներուն մեջը nous allons passer d'un statut de droit à tolérance. պիտի անցնենք բարձաբես թելադրություն պիտի ունենանք միանասյունելու։ Nous allons être tolérés. Այնադեն միան պիտի բարձաբես ընդունված լանք, ալ իրավունք պիտի ունենանք ազատ ծևով պաշտամունքը ունենալ, բայց միան պիտի թույլ տան որ ունենանք։ D'où l'importance d'être des ambassadeurs. Որը անորամար կարևոր է որ մենք գենթանի դեսպաններ լանք։ Je reviens sur ça. Վերադառնամ այս կետին վրան։ C'est quelque chose qui est important de comprendre personnellement. Ինչ որ կարևոր է որ մենք հասկանանք անձնական ծևով։ Ne regarde pas à ta position sociale. Մինայր քու social գարկիդ, Ne regarde pas à ton âge. մինայր քու դարիքիդ, Quand je suis dans ce monde, երբ այս աշխարհի մեջն եմ, je représente mon Dieu divin. կներկայացնեմ իմ գենտանի Աստվածս։ Ça veut dire que même ma façon d'être est un témoignage. Եթե իմ ապրելագերբս վկայություն մնե։ Amen. Soyez bénis. Դերորդն ես ես։ Ամեն։ Ամեն։ Մեսի Անրի։ Հալելույա։ Դերորդն է, դերը զորացն է։ Դերը թող բարավորվի, դերը թող մեզարվի մեր մեջը ալիև ալավելի։ Ուզենք շարունակել այս հաղորդության բահին մեջը եւ ուզենք հաղորդությունը առնել, չեմ գիտե թե պարապանության խումբը պատրաստ է երկելու, կալ նվակելու, մեզարելու Դերոջ անունը շնորհակալ եմ որ գվազեք կոր եւ փեմ